Temai masin aravel mandria masin gazrut seng sparovneri asociația inahaga armen pogosiani het barierico. Baron pogosian mamula hazangume vor turca can lolikneri evadr bejana can hanzornere vogogelen haika can shukan sa inchi hete vanke. Yes, cuzenai shot chviravori martcan, da, hete vanke tegitucian. Vor tarat vume et pisi tagnapă. Նախ թուրքական լոլիկ կամ ադրբեջանական խնձոր, այդպիսի տերմին հասկացողություն չկա, այդ խնձորը միտեղ պետք է աճեր, եթե թուրքական է, նախ այդ երևույթը բացառել հնարավոր չէ, նույնիսկ եթե մեր պետությունը արգելել է, իրականում արգելել է, բայց անհատմարտը կարող է 50 կիլոգրամ այս կամ այն սննդամթերք ներկրի առանց ստուգման ըստ որում. Եթե չարաշահեն, վտանգներ կարող են լինել, բայց կարող են տեսականորեն, իսկ իրական կյանքում այդ վտանգը չկա. Այսինքն սպարողները կարող են հանգիստ լինել, որ այդ ապրանքատեսակ կա, իր մեջ ոչ մի վտանգ չի պահանջում։ Գիտեք, ձեր հարցը այնքան սուր հարց է, հանգիստ երբեք մենք չենք կարող լինել, վտանգներ միշտ էլ կան, ուղղակի մենք պետք է մենք ասելով պատկան մարմիններ, այդ մարմինը կոչվում է սնունդի պետական ծառայություն։ E պետք է աչալուրջ լինեն, անվերեպ աշխատեն, մի խոսքով, գիտեք, վտանգ կամ հանգիստ, դրանք հարաբերական հասկացողություններ են, վտանգ այն իմաստով, որ տարածվել է հիմա, դիվերսիա, առողջությանը կամ կյանքի վտանգ, թունավոր, այդ բոլորը հնարածին, մտածածին եւ գոյություն չունեցող հասկացողություն։ Լավ, պարոն Պողոսյան, իսկ ինչպես եղավ, որ ադրբեջանական մակնշմամբ խնձորը կամ թուրքական լոլիկը հայտնվեց հայկական շուկայում, սա ում մեղքն է։ Ես դժվարանում եմ պատասխանել, կփորձեմ պատասխանել։ Սա արժանապատվության խնդիր է, ոչ թե վտանգի, սա արժանապատվության խնդիր է։ Օրինակ, ես չեմ պատկերացնում, որ ես թուրքական կոշիկ գնեմ եւ հագնեմ, ու մեր մարդիկ պետք է դա իրեց մեջ ընկալ են դա։ Ինչպես է դա տապանցել, ես չեմ կարող ասել, որովհետև կատարյալ բան չկա, կատարյալ վերահսկողություն։ Հնարավոր է, որ մի քանի այդպիսի դեպք եղել է։ Իսկ այն մարմինը, որը պատասխանատու է, դա կոչվում է սննդի պետական ծառայություն և սննդի պետական տեսչություն։ Ես չեմ կարծում, որ իրանք այդքան անուշադիր լինեն, որ էական խմբականակ, այ ասեցի չէ, որ մարդը կարող է իր անձնական սպառման համար կամ անձնական սպառման անվանտակ ներկրի 50 կիլոգրամ, դա օրենքով սահմանված է, հավանաբար դա այդ դեպքերն են, որտեղ մեծ քանակ ես չեմ պատկերացնում։ Պարոն Պողոսյան, ձեր նշած կազմակերպությունները, կոմիտեները ինչպես են առհասարակ սննդի ստուգմամբ զբաղվում, այսինքն սնունդը մինչև շուկան ներթափանցել է, ինչ էտապներ է անցնում։ Այդ ծառայությունը ունի բավարար հնարավորություն, այսինքն ռեգիոնալ, նախ բոլոր մարզերում ունի ստորաբաժան և հետո բոլոր անցակետերում սահմանային, և այնտեղ այդ ստուգումը անցկացվում է, ընտրանկային է անցկացվում կամ ըստ ռիսկերի, դարվում է, այլ բան է, թե որքանով է կատարյալ, կատարյալ բան չկա, բայց այդ վերահսկողությունը միշտ կա, այստեղ խնդիրը այլ է։ Պետական և հասարակական մարմինների օպերատիվ իրար հետ աշխատելը։ Դες հետ չեն աշխատում, չեն համագործակցում։ Ես հիմա փորձեմ պատասխանել։ Ուրեմն, եթե ես իմանում եմ, լսում եմ նման երևույթի մասին մամուլից, դա արդեն նորմալ չէ, որտեղ ես պետք է լինեի մասնակից, ստուգում, ուսումնասիրություն, որևէ նույնիսկ ասում են ինչ-որ մի խմբականակ ոչնչացվել է, առանց մեզ։ Ես ինձ նկատի չունեմ, Հայաստանում կա 9.5 սպառողների միություն, բացի այդ մամուլն էլ պետք է լինի մասնակից, լուսաբանի տեղում, ոչ թե փաստը հրապարակելուց հետո սկսենք մենք ու դուք մեկնաբանել, այլ մենք պետք է մասնակից լինենք։ Հիմա ձեր ասած, որքանով եմ ես ներգրավված, ես խորհրդի անդամ եմ սննդի պետական ծառայության, ու նույնիսկ ես իմանում եմ մամուլից, կամ ժուրնալիստները ինձ զանգում են, սա նորմալ չէ, ես ուրիշ բան չունեմ ասելու, այսինքն ես շատ բան եմ ասելու, բայց եթե սա չի ապահոված, ուրեմն մենք պատշաճ մակարդակ և պատշաճ անվտանգության մասին
Միքի զավեշտալի է խոսելը։ Շատ լավ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ ձեզ մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել ենք Սպառողների ասոցիացիայի նախագահ Արմեն Պողոսյանին։